Հարգելի գործընկերներ, հարգելի միջազգային գործընկերներ, ուզում եւս մեկ անգամ անդրադառնալ այս պահին Հայաստանի Հանրապետության սահմանին կատարվող իրադարձություններին եւ ուզում եմ ձեզ ներկայացնել իրավիճակը, իսկ իրավիճակը այն է, որ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը անցել են հարձակման, դեռ ունենում լայնամասշտաբ սադրանք Հայաստանի սահմանների ուղղությամբ։ Ադրբեջանական կողմի պաշտպանության նախարարության հայտարարությունները, թե իբր սադրանքը կամ այդ մարտական գործողությունները սկսել է հայկական կողմը, բացարձակ հիմն են եւ սուտ, եւ այդ ամեն ինչը հիմնավորվում է թե Հայաստանի Հանրապետության վարչապետի, թե Հայաստանի Հանրապետության այլ բարձրաստիճան պաշտոնյաների բոլոր միջազգային հարթակներում հնչեցրած հայտարարություններով եւ ընդհանուր Հայաստանի Հանրապետության քաղաքականությամբ, եւ այդ ամեն ինչը հիմնավորվում է նաեւ Ադրբեջանի Հանրապետության նախագահի մի շարք հայտարարություններով, թե միջազգային հարթակներում, թե ներքին լսարանի համար։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից հետո Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը բարձրագույն մակարդակով որդեգրել է տարածաշրջանային խաղաղության նպատակը, որ տարածաշրջանային խաղաղությունը որպես նպատակ, իսկ թե ինչ է որդեգրել Ադրբեջանը, դա շատ պարզ երևում է նրանց բոլոր հայտարարություններում, թե նախագահի մակարդակով, թե այլ բարձրաստիճան պաշտոնյաների և պատգամավորների։ Ես կարծում եմ ու վստահ եմ, որ միջազգային գործընկերները, թե ԵԱՀԿ համանախագահությունը, թե մեր ՀԱՊ գործընկերները պետք է շատ հստակ անցնեն գործի, եւ եթե խոսքը վերաբերվում է հայտարարություններին եւ կոչերին, ապա դրանք պետք է լինեն շատ առարկայական եւ ուղված կոնկրետ այն կողմին, որը եւ սկսել է այս հարցակումը, այս սադրանքը, իսկ դա անկասկած Ադրբեջանն է։ Ինչպես նաև անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը արդեն նշեց, որ Հայաստանի Հանրապետությունը դիմել է Ռուսաստանի Դաշնությանը ապահովելու համար Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այս առումով պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը այո սպասում է Ռուսաստանի Դաշնության իր դաշնակցի արձագանքի, որպես դաշնակից նրա արձագանքին, որովհետև Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովուրդը տեսնում են, թե ինչ աջակցություն է օրինակ Ադրբեջանը ստանում իր դաշնակցի կողմից, եւ Հայաստանի Հանրապետությունը ու հայ ժողովուրդը բնավ չեր մտածում եւ չի մտածում, որ ինքը պետք է մենակ լինի այն պարագայում, երբ կան կնքված միջազգային համաձայնագրեր, կան դաշնակցային պայմանագրեր, եւ Հայաստանի Հանրապետությունը միշտ հավատարիմ է մնացել այդ պայմանագրերին։ Նորից եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովուրդը սպասում են իրենց դաշնակցի արձագանքին այս ամենին։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Սոնա Ղազարյան, խնդրեմ։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, իրականում լրջագույն փուլ է ապրում հայ ժողովուրդը իր ինքնիշխան պետականության հաստատման ճանապարհին, եւ այս փորձությունը մենք պատվով կարելու ենք ու անցնելու ենք։ Վերադարձնեմ որոշ մարդկանց խոսքեր, կոչանալով շատ բան մոռանալ։ Հիմա Հայաստանին դավաճանելը ուրանալը դավաճանություն է։ Այ հիմա Հայաստանի ուրանալը դավաճանություն է։ Պետք է հիմա իմ խորը համոզմամբ ողջ հայ ժողովուրդը միաձուլվի, մոռանա բոլոր տարաձայնությունները, ներքին եւ արտաքին, եւ մենք մեզ պահենք ինչպես պատերազմում։ Առիթ եմ ունեցել շեշտելու, բազմիցս չի ավարտվել պատերազմը։ Մի քանի անգամ ասել եմ ես դա վերջին ամիսներին։ Եվ այսօր ամենակարևոր փուլն ենք ապրում մեր ինքնիշխանության հաստատման։ Մեր հակառակորդները նախ եւ առաջ հաշվի են առնում մեր ներքին անհամաձայնությունները նման սանձարձակ լղտիություն դրսևորելիս։ Նրանք պիտի հանդիպեն խուլ պատի։ Նրանք պիտի համոզվեն, որ մենք ամեն ինչ կդնենք մի կողմ հանուն մեր պետության, մենք ինքնիշխանության, եւ հիմա այդ պահն է։ Սա առաջինը։ Ես կարծում եմ, ցանկացած մարդ, ով այսօր չի գիտակցի Հայաստանի եւ կուրանա Հայաստանը, կհամարվի դավաճան։ Հիմա չի կարելի թույլ տալ նման բան։ Եվ այս դահլիճը պիտի մի ազատաթոր չլիներ հիմա։ Հուսով եմ, վաղ այդպես կլինի, եւ մենք չենք սկսի միմյանց մեղադրել, մոռանանք այդ ամեն ինչը։ Ես կարծում եմ, քաղաքական իշխանությունը պիտի լուծում գտնի, եւ ես փողում եմ, որ մենք պատերազմական իրավիճակ հայտարարենք երկրում։ Էլ ո՞նց է լինում պատերազմը։ Երկրորդ, ցանկացած պետություն ունի իր անվտանգության բարձիկները։
մեր պետությունը երկու նման բարձիկ ունի, Ռուսաստան ու ՀԱՊԿ։ Չեն աշխատի այդ բարձիկները, պետք է հրաժարվենք այդ բարձիկներից։ Մենք ժամանակ չունենք։ Թող իրենք մտածեն։ Պարտավորությունը մենք չենք ստանա։ Իրենք են ստանձնել պարտավորություն։ Ռուսաստանը պարտավորություն է ստանձնել։ Թող մտածի կատարում է թե չէ։ Ռուսաստանի նախագահը ստորագրել է։ Թող հաշիվ տա իրեն, իրեն ստորագրությունը հարգող կա թե չկա իդեմս Ադրբեջանի լկտի ղեկավարի ու ֆաշիստ ղեկավարի։ Ինչքան մենք նեյնիմներ անենք ստենց։ Ես չեմ կարծում, որ մենք ճարահացյալ վիճակում ենք։ Երկու տարի է քաղաքականությունը դրսից պարտադրվում Հայաստանի ներքին ուժերի միջոցով անկառավարելության քաոս ստեղծել Հայաստանում։ Չստացվեց։ Չի էլ ստացվելու։ Հիմա ամենավտանգավորը կառավարելության քաոսն է, որ պիտի մենք բացառենք դա։ Եվ ես վստահ ասում եմ, մեր ժողովուրդը խառնվելու ոչինչ չունի։ Ծանր իրավիճակա, բայց այն պահն է, երբ որ հայազգը պիտի միավորվի։ 20 թվականի պատմությունը ուզում են մեզին նորից փաթաթեն, չի ստացվելու։ Սա նոր չի մեզ համար, որպես ազգ, տեսել ենք ես ամեն ինչը։ Եվ հիմա մենք պատմությունից մի դասեր քաղենք և վերջնական հասկանանք, մենք իզորու ենք մեր շահերը պաշտպանել, մենք պարտավոր ենք անվտանգության բարձիկներ ունենալ, որևէ պետություն նման հարց լուծում է իր համար։ Թող այդ անվտանգության բարձիկների կողմերը մտածեն, իրենք այդ բարձիկի դերում են, թե ծակած փուչիկ են։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Արթուր Հովան։ Դեռևս մայիսի 12-ից սկսած ադրբեջանական զինված ուժերը գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում և այս փաստը արձանագրվել է ամենաբարձր մակարդակով և կոչ է արվել ոչ միայն մեր ռազմավարական գործընկերներին, նաև միջազգային հանրությանը արձանագրել և կանխել այս սադրանքը։ Այնինչ Երևանից տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության սուվերեն սահմանների հետ, սա այս գործողությունների ուղակի շարունակությունն է։ Ժամը 14:30-ի դրությամբ ՊՆ-ի տարածած հաղորդագրությունից պարզ է դառնում, որ մարտական գործողությունները, տեղային մարտական գործողությունները դեռևս շարունակվում են և Հայաստանի Հանրապետության զինված ուժերը դիմում են համապատասխան պաշտպանության։ Մենք որպես Եվրասիական և տարածաշրջանային ինտեգրացիոն հանձնաժողով կոչ ենք անում, որպիսի առաջին հերթին մեր ռուս գործընկերները և ԵԱՏՄ-ը անդամ մյուս երկրների մեր գործընկերները արձագանքեն ստեղծված իրավիճակին և մենք նաև կոչ ենք անում, որպիսի երկու ստեք ստորագրված պայմանագրերին համապատասխան գործողություններ ծավալվեն։ Միաժամանակ մենք շատ կարևոր ենք համարում, որպիսի Ադրբեջանի Հանրապետությունը դադարեցնի իր այս գործերավոճը, վերադառնա կառուցողական դաշտ, հավատարիմ մնալով նոյեմբերի 9-ին ձեռք բերված պայմանավորվածություններին և շարունակի իրականացնել դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացը։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Սարգիս Խանդանյան։